Եվ այսպես երկրի գլխավոր դիվանագետը հայտնել է, որ Երևանը հրավիրել է Ադրբեջանի և Թուրքիայի նախագահներին մասնակցելու հաջորդ տարի Երևանում կայանալիք եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին։ Սակայն հրավերը դեռ միայն բանավոր է և դեռ պարզ չէ, արդյոք Ալիևն ու Էրդողանը կընդունեն և կժամանեն Երևան։ Միրզոյանը ասել է, որ դեռևս դետալները քննարկելու առիթ չի եղել։ Մենք հրավերներ ենք ներկայացրել ու փաստաթղթային դեռ չենք ուղարկել, բայց բանավոր հրավիրել ենք ամենաբարձր մակարդակով մասնակցելու։ Ալիևին եւ Էրդողանին։ Այո։ Իսկ բանավոր քննարկումներ կան, ինչ տրամադրություններ են գալու, չի շարունակվում, այսինքն այս ամենը շատ թարմ է եւ դեռ առիթ էլ չի եղել այս մասին դետալներ կամ ինչ քննարկելու են։ Բայց կարծում եք դա ինչպես կընկալվի հասարակության կողմից հաշվի առնելով։ Կարևոր հարց եք բարձրացնում եւ լեգիտիմ եւ օբյեկտիվ։ Ես կարծում եմ, որ ես այսօր ամբողջ օրը երկու հանձնաժողովներում այդ մասին հնարավորություն ունեցա խոսելու, եղել է հակամարտություն, հեղվել է արյուն։ Մեր շատերի սիրելիների ամեն մեկը գոնե առնվազն եթե ողջ ազգական բակից ինչ որ մեկին գիտի կամ ընտանիք գիտի որ տեղել է զոհ իրանց կողմից էլ է եղել զոհեր մենք մեր սերունդը կայացել է մեծացել է մի նարատիվի պայմաններում որտեղ այդ մարդիկ ընկալվել են թշնամի այսինքն ընկալվել է որ իրական թշնամություն է եղել մեր մեջ հիմա հաշտեցման գործընթացներ խաղաղություն հաստատվում է միշտ խաղաղություն չի հաստատվում բարեկամների միջև, ընկերների միջև, խաղաղություն հաստատվում է 3 կամ մինչև այդ վարկյանը թշնամանք ունեցող հասարակությունների միջև